Սկսենք մեր նախսենը բերձնաբիստ դա քարտոլը բիսուրտի երթուբաս ջերսի դավից ոտ իկիդան թուրաոդեն նիշանդոբլի վիարիս իս ուրտի էր ծախել դեպարումելից ամ որմա ուծվելես մայերմա էրտվանդիս մի մարդիխ մարը, մատ չվեն ռոգործ թիտոն պրակտիկուլի ազրովնեմպիս մատարեբլեմա, գույցոտես միծատմոքմեն Դա մեր ես խրիվ մատ աղնիշնես իսրաց մատի ազրիտ չվենց մոգմ է դեպաշի, ան չվենց խոպերը բաշի իղում թավարի, մատ կամոր չատուտկատիս վերտիկալուրի մետապիզիկուրի ասպեկտի չվենի սուլիերի ազրովն եմ, բիսադա ուբրոլդ խազի գավուսուես այամ ասպեկց չվենի խոպերը, բիսադա տկեսրով դու վին մեարի, մոն միծաթմոքմետի բիրվելի, այս արի այս խալխի, դա Սանացլոդը չվեն մատ մերթերտ չեմս պիլոսոպի ուրսավովարսի չեմ մենք ոպրեպտան նատկամի մակսրոմ ասացի բերեյուլի լոգոսը կույա, չվեն մատ Սանացլոդ իսետի պասուխի գավեցի, թրոմ պրինցիպսի պարե որմա ինատրոս, չվեն մատ բերձնեմի Սինակարդուլշի բրձենի պեյորատի ուրլի անուտ դամակն ինեբելի նիշնելու բիս մատարեբելի տերմինի էմի տոմրոմ մոտիս տավիս պուզեշի զմնիդան բրձմեդա, հած էշմակով բիս տոլպասիայի ռուսեպցսացակ պրաժոնը խիտրեց, դա անու բերձենից ինակարդուլշի առարիս մայնամայն աղմատայբուլի սախել դեպլ այխը մեր մինդա չույնց բերձենց մեպցրայի մեղ ացղենին, ու բրալդ մինդա խազի գավուս վարոմ այամ ուդահոտ աղաց մաթեմատիկուրի սիզուստիտ ամտգիցեպս կարտուլի միթիս պիրվելադուբաս, դա ու պիրատեսուբաս, դա ակամիս գամե որեպաս արդավից գպ, ու բրալոտ վիտղու իմասրած մարին աստանսավուբարսի արմիխսեն եմ բիա, թե կերձոտ իսրոմ ամիրանի թավիս միտոլոգիոր ստրուկտուրաշի ուդայոտ ատարեպս Մեսիանուրի մոլոդին էպիս նիշնեպս, իմիտոմարով միսի կլդեզ է միջաչ ուլոբիս պոզաց, իդենտուրի աջ վարցմուլոբիս պոզիսը, դա միս միեր ադամիան էպիսատույս ծեցխլիսանու սինատխլիսանու սիտպոս միցեմաց արիս ասախվա զուստատ իմիս առաց մացխովարմա միսցա ադամիան էպս, դան գամում դինար է ամիրանիս ինդո-եվրոպուլի ինտերպրետացիան էլինուրի, պրոմեթեուլի, ակցենց ակետեպս պրոմեթես էգրեցոդևուլ ուրջոբազ է ղմերտեպիս ծինաշի, ռոցակի ամիրանիս միտոսչի պերիքիթարիս, դա ամթալս ազրիսիտած կարդուլի վերսիա, անու որիգինալ որիվարսիա ու դա ուպիրատեսի գախլավտ։